Բարև ձեզ, օրվա տեղեկատվությամբ առաջին եթերում դուք դիտում եք գլխավոր թողարկում այսօր ծրագրում. Ղազախստանում հոկտեմբերին տեղի կունենան հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամպետությունների խաղապահ-ուժերի համատեղ զորավարժություններ, իսկ սեպտեմբերի 3-ից 8-ը Հայաստանում տեղի կունենան փոխգործակցություն 2012 համատեղ զորավարժություններ. Երևանը ժամանել Սիրիայի երեխաների երկրորդ խումբը, Ալեպից Երևանը ժամանել 149 երեխա. Հայ և վրացի փրկարարների համատեղ գործողությունների արդյունքում փրկվել է հայաստանցի դերմագնացը, հատուկ ռեպորտաժ վրացական ուժ Բալերան տարածքում. Արտակարգ պատահար Թուրքիայի Իզմիր քաղաքում, թուրք ոստիկանը բոլորի աչքի առաջ սպանել է երիտասարդին. Օգոստոսյան հանդիպում հանրապետական մարզադաշտում, ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականը վաղը հանդիպելու է Բելարուսի ընտրանուհին. Եվ այսպես Ղազախստանում առաջիկա հոկտեմբերին տեղի կունենան հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ պետությունների խաղապահ-ուժերի համատեղ զորավարժությունները։ Անխորտակելի եղբայրություն 2012 անվանումը կրող զորավարժությունները ուղղված են տարածաշրջանում խաղաղության հաստատման գործողությունների իրականացման նախապատրաստությանը։ Զորավարժություններին կմասնակցեն շուրջ 1000 զինծառայող Ռուսաստանի, Հայաստանի, Բելարուսի, Ղազախստանի, Տաջիկստանի և Ղրղստանի զինված ուժերից։ Իսկ այս տարվա սեպտեմբերի 3-ից 8-ը Հայաստանի տարածքում կանցկացվեն կազմակերպության արագ արձագանքման հավաքական ուժերի փոխգործակցություն 2012 համատեղ զորավարժությունները։ Սիրիայում այսօր դարձյալ անհանգիստ էր։ Կառավարական զորքը Դամասկոսին հարող Դարայա բնակավայրի մոտ ձերբակալել է մի քանի զինյալների, ովքեր ավտոմեքենայով փորձել են զենք և զինամթերք տեղափոխել։ Զինատեսակների մեջ եղել են հակատանկային և հակազրահային ականանետներ և դրանցականները։ Իսկ Հոմս նահանգի Ալ-Շամմաս բնակավայրի մոտ զորքը հայտնաբերել է մի քարայր, որտեղ զինյալները պայթուցիկ նյութեր են պատրաստել։ Միաժամանակ Մեքայում գումարվել է Սիրիայի հարցով իսլամական երկրների կազմակերպության արտահերտ նիստը։ Միջոցառմանը մասնակցում է նաև Իրանի նախագահը։ Սիրիայի բանակը Հալեպի Սուկ Ալ-Հալ թաղամասի մոտ ձերբակալել է մի քանի տասնյակ զինյալների։ Ալ-Բաբ թաղամասում էլ զորքը կարողացել է բռնագրավել զինյալներին պատկանող 7 ամենագնացներ, որոնց վրա ամրացված են եղել ԴՇԿ տեսակի գնդացիրներ։ Հալեպին հարող տարածքներում և հեռուստաընկերության և ռադիոյի մոտակայքում ևս բանակը ձերբակալել է կամ ոչնչացրել տասնյակ զինյալների։ Զինյալներն այսօր հերթական անգամ բնդել են, թե իրենք են խփել նախորդային կործանված կառավարական ՄիԳ-23 ինքնաթիռը։ Իսլամական համագործակցության կազմակերպությունը մտադիր է Սիրիային հեռացնել այդ կազմակերպությունից։ Մեքկայում գումարված իսլամական համագործակցության կազմակերպության արտահերթ նիստի նախաձեռնողը Սաուդյան Արաբիան է։ Թագավոր Աբդուլայի խոսքով այն ուղղված է իսլամական աշխարհում սկիզբ առած երկպառակտմանը վերջ դնելուն, կազմակերպության անդամ երկրներում իսլամի օրենքների կիրառումը խթանելուն և իսլամական համերաշխությանը նպաստելուն։ Իրանի նախագահ Մահմուդ Ահմադինեջադը հայտարարել է, որ Իրանը դեմ է Սիրիային կազմակերպությունից հեռացնելու մտադրությանը։ Իրանի նախագահը հույս է հայտնել, որ Մեքկայում գումարված համաժողովը կնպաստի Սաուդյան Արաբիայի թագավորի նշած նպատակների իրականացմանը։ Նա հայտարարել է, որ այսօր իսլամական երկրների ներուժը հիմնականում վատնվում է այդ երկրների ներքին հակամարտություններում։ Իսլամական համագործակցության կազմակերպությունը մահմեդական աշխարհի խոշորագույն համակարգող մարմինն է, որն ունի 57 անդամ։ Իսկ Իրանի արտգործնախարարությունը Միացյալ Նահանգների պետքարտուղար Հիլարի Քլինտոնի առաջարկած Սիրիայի տարածքում թռիչքազերծ օդային տարածք սահմանելու տարբերակը համարել է աղետաբեր դավադրություն։ Իրանի արտաքին գերատեսչության խոսնակ Ռամին Մեհման Պարաստը հայտարարել է, թե Միացյալ Նահանգները և նրա դաշնակիցները իրենց գործողություններով տարածաշրջանում միայն խնդիրներ են ստեղծում։ Աֆղանստանը, Իրաքը, Լիբիան և այլ երկրներ ավերելուց և այնտեղի ժողովրդին սրի քաշելուց հետո նրանք ցանկանում են նույնն անել նաև Սիրիայում։ Սիրիայի ժողովուրդը շատ մեծ գին է վճարում և երկրում ստեղծված իրավիճակը շահեկան է միայն ամերիկային և նրա դաշնակիցներին։ Իսկ Սիրիայի վերաբերյալ հնչող ցանկացած առաջարկ կամ մտադրություն պետք է նախազգուշացում լինի տարածաշրջանի մյուս երկրների համար։ Նրանք ցանկանում են միմյանց դեմ լարել իսլամական երկրներին։ Իրանի արտգործնախարարության խոսնակը նաև նշել է, որ ապստամբները սկսել են բանակցել Իսլամական Հանրապետության իշխանության հետ իրանցի ուխտավորներին ազատելու համար։ Միաժամանակ առաջին անգամ ելույթ է ունեցել Սիրիայից փախած նախկին վարչապետ Ռիադ Հիջաբը։
Նա հայտարարել է, թե ինքնակամ է լքել պաշտոնը, այլ ոչ թե իրեն ազատել են, ինչպես ներկայացնում են Սիրիայի լրատվամիջոցները։ Հիջաբն ասել է, թե իբր Սիրիայի իշխանությունը սկսել է ճաքել ներսից և այժմ գտնվում է ծանր ֆինանսական դրության մեջ։ Սիրիայում էլ լրագրողները համերաշխության ակցիա են կազմակերպել Սանա գործակալության սպանված լրագրող Ալի Աբասի հիշատակին։ Նա եղել է գործակալության միջազգային լուրերի բաժնի ղեկավարը։ Աբասի գործընկերները հայտարարել են, թե լրագրողներին պետք է համախմբի երկրի ծանր դրությունը։ Իսկ Դամասկոս ժամանած ՄԱԿ-ի մարդասիրական առաքելության ղեկավար Վալերի Ամոսը օգոստոսի 14-ից 15-ը երկրի իշխանության հետ քննարկելու է պատերազմից տուժած մարդկանց տրամադրվող օգնությունն ավելացնելու հարցը։ Աշխատանքը որոշ չափով վերականգնել են նաև դիտորդները։ Նրանք այցելել են մայրաքաղաքի տարբեր հատվածներ։ Դավիթ Մուրադյան, առաջին լրատվական։ Այսօր Հայաստանը ժամանել Սիրիայի երեխաների երկրորդ խումբը։ Հալեպից Երևանը ժամանել 149 երեխա։ Երևան-Հալեպ, Երևան և Երևան-Դամասկոս, Երևան հատուկ չվերթներն ազգային ավիափոխադրողն իրականացնում է կառավարության հետ համատեղ Սփյուռքի նախարարության ծրագրով։ Սիրիայի երեխաներին Հայաստան տեղափոխումն իրականացվել է Փյունիկ բարեգործական հիմնադրամի, համաշխարհային համահայկական կոնգրեսի և Ռուսաստանի Հայերի միության նախագահի ֆինանսական աջակցությամբ։ Հայաստանում Սիրիայի երեխաները հանքավանի լուսաբաց ճամբարում կանցկացնեն իրենց ամառային հանգիստը։ Հալեպի ազգային Գյուլբենքյան վարժարանից, որն ունի 550 աշակերտ, միայն 15-ն են իրենց ընտանիքների հետ տեղափոխվել Հայաստան և պիտի հաճախեն Երևանի դպրոցներ։ Եվս 10 աշակերտներ փոխադրվել են Բեյրութի և ամերիկյան գաղթօջախների դպրոցներ, իսկ մնացյալը տեղում են։ Այսօր հայտնել է Գյուլբենքյան վարժարանի տնօրենը։ Ընդհանրապես Սիրիայում հայերը ունեն 19 ազգային և 5 մշակութային դպրոցներ, որտեղ սովորում են շուրջ 5000 աշակերտներ։ Սիրիայի պետական լուրերի համաձայն սեպտեմբերի 16-ին պետք է բացվեն Սիրիայի բոլոր դպրոցները։ Բայց եթե մինչ այդ կացությունը չբարեփոխվի և անհրաժեշտ լինի երեխաներին տեղափոխել դուրս, ապա տրամաբանական լուծումը Բեյրութն է, ասել է Բեյրութի համազգային մշակութային միության ներկայացուցիչ Տիգրան Ջինբաշյանը։ Նրա հիմնավորմամբ ուսումնառությունը Հայաստանում մեծ խնդիրներ է ստեղծում, քանի որ կրթական ծրագրերը տարբեր են, արևելահայերենի և արևմտահայերենի խնդիր կա, իսկ Բեյրութում աշակերտները ավելի հեշտ կմերվեն։ Նա նաև հավաստիացրել է, որ Սփյուռքի մյուս գաղութները զորավիկ կկանգնեն Սիրիայի վտանգված գաղութին, այնտեղ ազգային հարստությունը պահպանելու համար, իսկ առայժմ Սիրիայում մնացած հարազատներից ստացվող տեղեկությունների համաձայն համայնքը ապահով է, վտանգ չկա, բայց մտահոգիչ է ընդհանուր կացությունը։ Քրիստոնյա թաղամասերը ապահով է, մեր կրետը բոլոր, այո, մեր բոլոր եկեղեցիները և դպրոցները, անշուշտ դպրոցները եկեղեցիներուց են, ապահով են Փառք Աստծո, մինչև հիմա բամը չէ պատահած, բացի այդ վերջին դեպքերին, որ անձամները պատահել էր, անպստամբները, որ եղել են առաջնորդարանի շրջագայթը և նոր փոխանակում եղել է հրացաների։ Պիտի սպասենք մեկ երկու շաբաթ, տեսնենք կացությունը ինչպես կբարեփոխվի։ Հույսով ենք, որ ամեն ինչ լավ կլա, կբարեփոխվի։ Իրանի Թավրիզ նահանգում կրկին երկրաշարժ է տեղի ունեցել, այս անգամ ցնցումների ուժգնությունը կազմել է 5 բալ։ Իսկ շաբաթ օրը տեղի ունեցած երկրաշարժից զովածների պաշտոնական թիվը 306։ Այդ ցուցակը ներառում է նաև հիվանդանոցներում զովածների համարները։ BBC-ն հայտնել է, որ փլատակների մաքրման ժամանակ հայտնաբերվել է ևս 2 ողջ մնացած մարդ։ Վիրավորների թիվն անցել է 3000-ից։ Իսլամական հանրապետության առողջապահության նախարարությունը տեղեկացրել է, որ զովածների թվում 219 կին և երեխա կա։ Նախարարությունը նշել է, որ զոհերին արագ օգնություն ցուցաբերելու համար ուղղաթիռներ են անդրաժեշտ։ Տեղական իշխանության տվյալներով գյուղական վայրերում մարդկանց մահվան հիմնական պատճառը եղել են հին և չամրացված տանիքները։ Զգալի վնաս է հասցվել նաև հեռավոր մարզերի ճանապարհներին։ Իրանի իշխանությունը շնորհակալություն է հայտնել միջազգային հանրությանը օգնություն առաջարկելու համար։ Իդեպ երկրի իշխանությունները Թուրքիայի հետ սահմանից հետ են վերադարձրել թուրք փրկարարներին, ովքեր փորձել են առանց իրանական կողմի հետ նախորոք համաձայնեցնելու Իրան ժամանել։ Իրանում տեղի ունեցած երկրաշարժի ցնցումներ են գրանցվել նաև Հայաստանի տարածքում։ Այսօր հաղորդագրություն է տարածել Հայաստանի սեյսմիկ պաշտպանության գործակալությունը, հավաստիացնելով, որ մեր երկրում որոշ դեպքերում նկատվող ստեղծված խուճապային տրամադրություններն անհիմն են։ Գործակալության մասնագետները հայտնում են, որ իրավիճակն առանձնապես չի տարբերվում այլ երկրաշարժից հետո եղած տրամադրություններից, երբ հայտնվում են մարդիկ, համոզելով, որ որոշակի օր և ժամի կոնկրետ տեղում նորից երկրաշարժը լինելու։ Սեյսմիկ պաշտպանության գործակալության գնահատմամբ խուճապի են մատնվում չտեղեկացվածները կամ վատ իրազեկվածները և խորհուրդ են տալիս չհետևել նման ստահոտ տեղեկությունների։ Խուճապի հիմք չկա։ Ինչու չկա, որովհետև Փառք Աստծո այսօր մենք ունենք ստեղծված պատասխանատու կառույց,
որտեղ մի քանի վարկյան, մի քանի ժոպե հետո, հաշված ռոպեների ընթացքում տեղի ունեցող իրադարձությունից հետո, անմիջապես կարելի է ստանալ պաշտոնական տեղեկատվություն։ Արևմտյան հեռուստաընկերությունների եթերում հաճախ կարելի է հատուկ ռեպորտաժներ տեսնել արտակարգ իրավիճակներում հայտնված մարդկանց փրկության վերաբերյալ։ Որպես կանոն նման պատմությունները մեզանից հեռու են թվում մեզ չվերաբերող։ Նախորդ շաբաթ հայաստանցի լեռնագնաց Անդրանիկ Միրիբյանը վրացական ուշպալեռան տարածքում հայտնվել է անելաների դրության մեջ, երբ եղանակային պայմանների, ինչպես նաև դժվարամատչելի տեղանքի պատճառով կտրվել էին ԵԴԱՐՑ-ի բոլոր հնարավոր ուղիները։ Անդրանիկի կյանքը փրկելու համար համագործակցել են հայ և վրացի փրկարարները։ Փայլուն իրականացված գործողության արդյունքում Անդրանիկը ողջ-վարողջ է և շուտով կլինի տանը։ Բնակլիմական բավականին բարդ պայմաններում առաջին իմ գործընկերները մասնակցել են փրկարարական գործողությունների։ Նախորդ մի քանի օրերին, երբ Վրաստանի ուշպալեռը նվաճած Անդրանիկ Միրիբյանին ձնարատ ու փոթորկոտ եղանակը գերի էր վերցրել, Հայաստանում շատերը լարված սպասում էին նրա փրկության լուրին։ Այդ լեռն ամենադժվարամատչելիներից է և շատ լեռնագնացների համար այն նվաճելն ուղղակի նպատակ է։ Անդրանիկը գտնվել է ցողի մակերեսից 4500 մետր հեռավորության վրա և մինչև օրինակ Մեսցիա տեղամասը բնակավայրը մոտ 25 կիլոմետր է։ Հայաստանցի լեռնագնացն օգոստոսի 9-ին նվաճեց ուժվալեռը, սակայն եղանակն ու գույքի պակասն անհնար դարձրեցին Սարից նրա ինքնուրույն իջնելը։ Արտակարգ իրավիճակների նախարարությունն ահազանգ նստացել է Միրիբյանի մորից օգոստոսի 9-ի օրվա երկրորդ կեսին ու անմիջապես էլ միջոցներ ձեռնարկել։ Բավականին վարդ իրավիճակ էր, ու առաջինը եղանակային պայմանները, որ Վրաստանի կողմից անհնար էր ուղղաթիռով բարձրանալ, բացարձակ տեսանելիություն չկար։ Ռուսաստանի սահմանը լեռանը մոտ է, հետևաբար այդ կողմից դեպքի վայրին մոտենալու համար որոշ գործողություններ համաձայնեցվել են նաև ռուս գործընկերների հետ, չնայած որ եղանակային վատ պայմանների պատճառով նրանք էլ երաշխիքներ չէին կարող տալ, բայց այն փոքրիկ հույսը, որ տվել էին օթերևութաբանները, խոստանալով քիչ թե շատ արևոտ եղանակ, փրկարարներն օգտագործեցին, փորձելով լեռան գագաթին ուղղաթիռ իջեցնել։ Մի քանի թռիչք արվեց, ուրեմն առաջի թռիչքի ժամանակ Անդրանիկին բան չտեսան։ Վերևում անպամացությունը, իսկ ավելի ուշ ներքևում սկսված ուժեղ քամին ուղղաթիռի վայրեջքի արդեն 4-րդ փորձից փրկարարների համար պարզ դարձրեցին, որ կոնկրետ այդ կետից, որտեղ գտնվում էր լեռնագնացը, հնարավոր չէ նրան վերցնել։ Ուժեղ քամին վայրեջքի պահին անգամ քշելիս է եղել ուղղաթիռը։ Հաշվի առնելով վայրեջքի անհնարինությունը, լեռնագնացը որոշել է անձամբ հասնել առավել անվտանգ վայր, որտեղ էլ հանդիպել է փրկարարներին։ Փրկարարական բարդագույն և հաջողված օպերացիայից հետո ծառայության տնօրենն անմիջական կապ է հաստատում Վրաստանի ձնարատ լեռներից փրկված հայ լեռնագնացի հետ։ Ինչպես ենք Անդրանիկ, ո՞նց է իրավիճակը։ Շատ լավ, շնորհակալություն, շատ լավ ենք։ Տեխնոլոգիաների ու կապի միջոցների վերջին խոսքով զինված այս կենտրոնից են Հայաստանի փրկարար ծառայության պետը և ճգնաժամային կառավարման կենտրոնի աշխատակիցները պահպանել կապը հայ լեռնագնացի հետ, զուգահեռաբար համակարգելով փրկարարների աշխատանքը։ Ամենադժվար իրավիճակներում աշխատանքներին է միացել արտակարգ իրավիճակների նախարարը։ Արմեն Երիցյանն ապահովել է կապը վրացի գործընկերոջ հետ, իսկ ռուս փրկարարները երաշխավորել են, որ պատրաստ են օգնության հասնել 10 րոպեի ընթացքում։ Նախարարության սկզբունքն է դժվարության մեջ հայտնված Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացի աշխարհի ցանկացած կետում կարող է ակնկալել արտակարգ իրավիճակների նախարարության աջակցությունը։ Երբ լեռնագնացն ու փրկարարները հանդիպել էին ու արդեն հասել Մեսցիա, նրանց ընդառաջ գնաց ուղղաթիռը, որին ուղեկցում էր մեր նկարահանող խումբը։ 3 օր ու գիշեր կազմակերպված աշխատանք ու բարձր պրոֆեսիոնալիզմ պահանջվեց լեռնագնացի անվտանգ վերադարձն ապահովելու համար։ Փրկարարներն ի դեպ ընդգծում են նրա պատրաստվածության բարձր մակարդակն ու հավասարակշռությունը։ Նա իրեն պահել է ադեկվատ, հանգիստ ու հասկանալով ռիսկի գործոնը։ Ուղղաթիռն արդեն վայրեջք է կատարել իր հետ բերելով լեռնագնացին ու փրկարարներին։ Շնորհակալություն մեր վրաց գործընկերներին, որ այդքան պատրաստակամորեն աշխատեցին։ Ամեն ինչ կազմակերպված էր բարձր մակարդակով։ Շնորհակալություն բոլորին։ Լեռնագնացն առողջ է ու լիովին անվտանգ ու արդեն տան ճանապարհին է։ Արմինե Ուդումյան, Տիգրան Բաբայան, Գիա Թեյքրիշվիլի, առաջին լրատվական։ Հերթական փոխհրաձգությունը Միացյալ Նահանգներում սովորական ընտանեկան վեճը 3 մարդու մահվան պատճառը դարձավ։ Տեխաս նահանգի քոլեջ Սթեյշն քաղաքում ոստիկան նահազանգից հետո այցելել է տեղացիներից մեկի բնակարան, որպեսզի հանդարտեցնի բորբոքված գրքերը։ Տանտերը ոստիկանին տեսնելով կրակել է նրա ուղությամբ և սպանել իրավապահին։ Այնուհետև փոխհրաձգություն է սկսվել տանտիրոջ և մեկ ուրիշ տղամարդու միջև, արդյունքում երկուսն էլ զոհվել են։ Իրավապահները հայտնել են, որ հրաձգության ընթացքում կրակել են նաև մի կնոջ ուղությամբ, սակայն նրա վիճակը պարզ չէ։
Նշեմ, որ նմանատիպ դեպքերի կտրուկ ակտիվացումից հետո Միացյալ Նահանգներում քննարկումներ են սկսվել զենքի օրինական վաճառքի խնդրի շուրջ։ Ամերիկյան նահանգների մեծամասնությունը թույլատրում է զենք ունենալ։ Ամենահամեստ հաշվարկներով առնվազն 70 միլիոն ամերիկացի զենք ունի, իսկ զուտ թվային առումով ամերիկացիների ձեռքին ավելի քան 250 միլիոն միավոր հրազեն կա։ Հերթական սկանդալը Թուրքիայում։ Իզմիր քաղաքում ոստիկանը, որը ցերեկով բազմաթիվ ականատեսների ներկայությամբ կրակել և սպանել է մի պատանու, վիրավորել ևս 3-ին։ Կայքերում հայտնվել է տեղի ունեցածի տեսագրությունը։ Պատահարից առաջ 17-ամյա երիտասարդի վերածածկո մեքենան պատահաբար բախվել է ոստիկանական ավտոմեքենայից։ Դրանից հետո վեճ է բռնկվել երիտասարդների և իրավապահների միջև։ Վեճի ժամանակ իրավապահներից մեկը հանել է ատրճանակը և սկսել կրակել երիտասարդների ուղղությամբ։ Պատանիներին տեղափոխել են հիվանդանոց։ Անզեն անչափահասների ուղղությամբ կրակ բացած ոստիկանին ձերբակալել են գործընկերները։ Գանք ներհայաստանյան նորություններին։ Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնն արդեն 1 տարեկան է։ Այսօր կենտրոնի հազարավոր աշակերտներն ու ուսուցիչները մեծ շուկով նշել են Թումոյի տարեդարձը։ 12-ից 18 տարեկան ավելի քան 6000 աշակերտ արդեն սովորում է Թումոյում, օրական հաճախումների թիվը գերազանցում է 1000-ը։ Երեխաները կարող են կենտրոն այցելել շաբաթը նվազագույնի 2, իսկ ցանկության դեպքում նաև ավելի հաճախ։ Թումոն հասանելի է մեր երկրի բոլոր երեխաներին։ Այն բացառիկ հնարավորություն է ընձեռում անվճար բացահայտել նորարար տեխնոլոգիաների աշխարհը։ Թումոյի առանձնատկությունն այն է, որ բացի գիտելիքներից երեխաներն այստեղ ձեռք են բերում ինքնուրույնություն, թիմային աշխատանքի ու հաղորդակցման հմտություններ։ Հիմնական առաքելությունը առիթները ստեղծել, որ երեխաները նվաճեն իրենց երազանքներուն, հասնին, սովորեն և բարձրակույն աստիճաններու հասնին։ Իրենց տալ ամենալավ կրթությունը տեխնոլոգիաներու առումով և ընդհանրապես կրթություն։ Եվ կկարծեմ, որ այս առաջին տարին փաստեց, որ նա կարելի է, թե մեր կողմից, թե իրենց կողմից։ Երկու կողմից, երկու կողմերը շատ լավ աշխատեցին միասին։ Երևանի քաղաքապետարանում տեղի ունեցած խորհրդակցության ժամանակ, որը վարել է Երևանի քաղաքապետ Արոն Մարկարյանը, ամփոփվել և գնահատվել են մայրաքաղաքի վարչական շրջանների հուլիս ամսվա ընթացքում կատարած աշխատանքները։ Ըստ այդմ բարձր ցուցանիշներ են գրանցվել Դավիթ Հաշեն, Ավան և Կենտրոն վարչական շրջանները։ Համեմատաբար ցածր ցուցանիշներ արձանագրվել են Նուբարաշեն և Նորք Մարաշ վարչական շրջաններում։ Անդրադառնալով գնահատման և վերլուծության արդյունքներին, քաղաքապետ Արոն Մարկարյանը հանձնարարել է չբավարարվել արածով, առավել հետևական աշխատանք տանել ցուցանիշները բարելավելու ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետական Կուսակցության Երևանի տարածքային կազմակերպությունների նախաձեռնությամբ ամառային հանգիստը մայրաքաղաքում անցկացնող երեխաների համար շարունակվում է բակային միջոցառումների և ամառային ճամբարների ծրագիրը։ Դատաշենի հարյուրավոր երեխաների համար ամառային այս օրերին Կուսակցության տարածքային կազմակերպության ջանքերով կազմակերպում են բազմաթիվ միջոցառումներ։ Ուրախ համար 2012 ծրագրի շրջանակում արդեն ավանդական դարձած բակային ճամբարներում անցկացվում են համերգային տարբեր ծրագրեր, երեխաներին այցելում են հեքիաթների սիրված հերոսները։ Իսկ այժմ առաջարկում եմ տեղափոխվել Լոռու մարզ, որտեղ վերականգնվում է քրիստոնեական ամենահին սրբավայրերից մեկը՝ Օձունու եկեղեցին։ Այն համարվում է առաջին դարի քրիստոնեական սրբավայր։ Կվերականգնվի նաև եկեղեցու բակում գտնվող մեր երկրում հազվադեպ պահպանված 6-րդ դար թվագրվող մահարձանը, պատմում է Հրաճյա Պապինյանը։ Օձունի եկեղեցին մեր երկրի քրիստոնեական ամենահին սրբավայրերից է։ Ըստ ավանդության Թովմաս Առաքյալն առաջին դարում այստեղ քահանաներ և եպիսկոպոսների օձ են։ Օձուն անունը կապվում է Օձել բառի հետ։ Ավանդությունը պատմում է, որ Առաքյալն իր հետ այստեղ է բերել Փրկչի բարուրաշորը, որ թաղվել է սրբավայրի տեղում 4-րդ դարում կառուցված միանավ փոքրիկ եկեղեցու խորանի տակ։ Եկեղեցու ուսմանը ներկա են եղել Տրդատ թագավորն ու Գրիգոր Լուսավորիչը։ Մեկ դար անց երկրաշարժից ավերվել և 6-րդ դարում նրա տեղում կառուցվել է ներկայիս եկեղեցին, պահպանելով հնի խորանը։ Այդ մասին վկայում են եկեղեցու ներսի պատերի քարերի վրայի փորագրված խաչերը, որոնք օգտագործվելով որպես շինաքար տեղադրված են անկանոն կերպով։ 1930-ական թվականներին եկեղեցիները չկանդելու մտահոգությամբ Անաստաս Միկոյանը հասնում է նրան, որ Հայաստանի եկեղեցիները տրվում են գոլտնտեսություններին որպես պահեստ։ Այս կերպ վերահաս կործանումից փրկվեց նաև Օձունի տաճարը։
comunistării jamanac, nențer vor schice în tornă mătnei echereții, dar țările în țorenii pahesneri. Echereții norocman care cu nerte revăscurăta în talinei. Iotanasunacan tvacanul în scăsat zverea caruțman așa tankner, samana pacvețin mien, iusisain, sunașarii, apa montajbam. De pe echereții în gorțume sa când vercin talinei în hat capez vătangvațer, inavur stacari, ceacătagire. 2010 թվականին մշակույթի նախարարության հատկացված 20 միլիոն դրամով կազմվեց եկեղեցու վերականգնման նախագծան նախահաշվային փաստաթղթերը, որն անցավ գիտամեթոդական խորհրդով եւ ենթարկվեց փորձաքննության։ 2011 թվականին հիմնադրվեց Հովանես Իմաստասեր Կաթողիկոս Օձնեցի հիմնադրամը։ Հանգանակված միջոցներով արդեն սկսվել է եկեղեցու վերականգնման աշխատանքները։ Վերականգնման արժեքը մոտավորապես այսօրվա գներով եւ մեր պայմանագրով կազմում է 320 միլիոն դրամ, բայց դա ամբողջական չէ, որովհետև հնարավոր է, որ շինարարության ընթացքում էլի խնդիրներ առաջանան, եւ հիմնադրամը իր վրա է վերցրել այդ բոլոր ծախսերը։ Հայտարարված մրցույթում եկեղեցու վերականգնման իրավունքն ստացել է Լևգուկ ընկերությունը, որը ոլորտում աշխատելու մեծ փորձ ունի։ Ես 22 եկեղեցի եմ վերականգնել։ Ընկերության մասնագետներն են վերականգնել Հովհանավանքը, Մարմաշենը, Ուշիի, Փարպիի, Ամբերտի եկեղեցիները, Աշտարակի կարմրավորը, Երերուկի տաճարը, իրականացրել են Գառնի տաճարի պարսպի եւ Զվարթնոցի մասնակի վերականգնումը եւ այլն։ Ընկերությունը համակորցակցում է իտալացի մասնագետների հետ, որոնցից փոխարել են պատմական հուշարձանների վերականգնման նոր մեթոդներ։ Շատ-շատ բան ենք սովորի իտալացիներից։ Մենք կարողանում ենք ասենք պատերը ծակենք, մինչև 10 մետր, 12 մետր ծակենք, մեջը գիր սրսկենք, որ այսօր Հայաստանում ոչ ոք չունի նման բան։ Կոսմետիկ աշխատանքներ էլի իտալացիներն են սովորեցրել։ Վերականգնվի նաև եկեղեցու բակում գտնվող մեր երկրում հազվադեպ պահպանված 6-րդ դարով թվագրվող մահարձանը։ Ցանկությունս է, որ շինարարությունը նաև արտաքին սյունաշարով սրահներն էլ վերականգնվեն լիարժեք կերպով եւ վստահենք ամեն ինչ լինելու այնպես, ինչպես Աստծո կամքով է։ Հիմնադրամի տնօրենն ասում է, որ եկեղեցի կառուցելն ու վերականգնելը միայն եկեղեցու եւ պետության խնդիրը չէ։ Դա նախ եւ առաջ մեզնից յուրաքանչյուրի խնդիրն է։ Նա հույս ունի, որ հիմնադրամին մեծ գումար հատկացրած մոսկվաբնակ գործարար յուրինակը միակը չի լինի։ Ռաչա Պապինյան, Մերիկոլոյան, Արման Տիտանյան, առաջին լրատվական։ Իսկ Սյունիքի մարզում Սիսիան քաղաքի մոտակայքում է գտնվում աշխարհի հնագույն կոթողային համալիրներից մեկը՝ Զորաց քարերը։ Ապացուցված է, որ Զորաց քարեր համալիրը կառուցվել է մեր թվարկությունից առաջ 6-րդ հազարամյակում և ծառայել է որպես աստղադիտարան։ Հենց այս պատմամշակութային հուշակոթողն էլ դարձել է Սյունեցի երիտասարդների ամենամյա երիտասարդական արշավի խորհրդանիշը։ Արդեն 3-րդ տարին է, ինչ արշավի շրջանակում պատմամշակութային այլ կոթողների շարքում այստեղ այցելելը պարտադիր է։ Այս տարվա արշավը նվիրված էր երիտասարդության միջազգային օրվան։ Զորաց քարերը հայկական շունչ են բարունակում, իսկ մենք այսօր ուսանող ենք 21-րդ դարի գիտությունն ենք ուսումնասիրում, որ հիմնված է հենց այս գիտության վրա։ Զորաց քարեր պատմամշակութային հուշարձանը Սիսիանյան ամենամյա երիտասարդական արշավի խորհրդանիշն է դարձել։ Արդեն 3-րդ տարին է, ինչ արշավի շրջանակում պատմամշակութային այլ կոթողների շարքում այստեղ այցելելը պարտադիր է։ Շապիկներին էլ տարերի շունչն իրենց մեջ կրող քարերի պատկերն է։ Հնագույն այս աստղադիտարանը մեզ եւ աշխարհին դեռ շատ բան ունի պատմելու, համոզված են արշավականները։ Ապագա դիվանագետ Տիգրան Անտոնյանը հայրենի եզերքը ճանաչելն իր եւ իր հասակակիցների սուրբ պարտքն է համարում։ Արշավի նպատակներից մեկն էլ հենց դա է։ Շարժաներին ավելի մոտիկ ծանոթանան, իմանան դրանց խորհուրդը, հետաքրքրվեն, պահպանեն նաեւ, որ սերունդերին հասնի այս արժեքները։ Երիտասարդության միջազգային օրվա առիթով կազմակերպված արշավը մեկնարկեց Սիսիանի Սիսակ նահապետի անվան հրապարակից։ Շուրջ 400 մասնակիցներ նախ ծաղիկներ դրեցին մեծ քնարերգու Համոսահյանի արձանին, այնուհետև երիտասարդության ուժն ու միասնությունը խորհրդանշող պաստառներով շարժվեցին դեպի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցի։ Սիսիանցի զոհված ազատամարտիկների շիրիմներին հարգանքի տուրք մատուցելուց հետո ուղևորվեցին դեպի Զորաց քարեր։ Ամրանտապին ոտքով ավելի քան 2 կիլոմետր կտրել անցնել իհարկե հոգնեցուցի չէր, նշում են երիտասարդները, սակայն այն իր սուրբ խորհուրդն ունի։ Քարերը, որ իրանք այդքան հին պատմություն ունեն, դրանք լրիվ քեզ են փոխանցում իրենց էներգիան, որ ոնց որ գիտենք, վերևից են իրանք ստանում այդ էներգիան։ Լյուդմիլան Ռադիկն ու Յուրին իրենց ծնողների ծննդավայր Սիսիանում հյուր են, ծնվել եւ մեծացել են Մինվոդի քաղաքում։ Վստահեցնում են, արշավից անմոռաց հուշեր են տանելու։ Դրանք միշտ թարմ կմնան նաեւ լուսանկարների շնորհիվ։ Կգնանք, բոլորին ցույց կտանք, որտեղ ենք եղել։ Իրանք դեստեղ չեն իրել, գոնե նենց նկարներով ցույց կտանք։ Ավանդական դարձած ուխտագնացություն արշավը, որ կազմակերպվում է Սիսիանի քաղաքապետարանի նախաձեռնությամբ, եզրափակվեց կենտրոնական հրապարակում, համերգային ծրագրով և հրավառությամբ։
Աննա Ավետիսյան, Անդրանիկ Հարությունյան, առաջին լրատվական։ Մեր հաջորդ տեսանյութը Ծաղկաձորից է։ Ինչպես արդեն գիտեք, Բազեն Հոբելյանական հավաքն է անցկացնում Ծաղկաձորում։ Աշխարհի տարբեր ծայրերից երիտասարդները հավաքվում են արդեն 10-րդ անգամ։ Այսօր նրանց այցելել է պաշտպանության նախարարը։ Սերյան Օանյանը զրուցել է երիտասարդների հետ, պատասխանել նրանց տարաբնույթ հարցերին։ Լինել բազեական և վայելել հաղթանակ հավաքի հիմնադրման խորհրդանշական 10-րդ տարում երազում է Եռագույն ճակատի յուրաքանչյուր մասնակից։ Միշտ հաղթելու միտքը մեր մեջ լավա բարձանումա, բայց պետք է այնպես անենք, որ ճակատն էլ հաղթի։ Առորյան անցնումա շատ բուրը, շատ հիանալի է։ Այս ոչ միայն ֆիզիկապես, այլ նաև հոգեպես շատ հիանալի ազդումա երիտասարդությանը ընդհանրապես։ Շատ ընկերներ ենք ձեր բերել, շատ լավ ժամանակ ենք անցկացնում, եկել ենք լավ ժամանակ անցկացնել, ուրախանալու, ինչպես նաև հաղթելու։ Պանհանպես սպասում ենք բոլոր մրցույթներին հաղթական հոգով։ 10 տարիների ընթացքում բազայի հավաքին մասնակցել է շուրջ 8000 երիտասարդ Հայաստանից, Ջավախից, Փուրքից և Լեռնային Ղարաբաղից։ Համախմբվելով Հայաստանի պետական դրոշի գույների ներքո, նրանք իրենց ուժերն են չափում մարզական տարբեր խաղերում, մշակութային և ինտելեկտուալ մրցումներում։ Կան մի քանի մրցույթներ, որոնք ավելացել են ու նվիրված են հատուկ տասնամյակին։ Օրինակ, լողի մրցույթը, նաև կա ազգային խաղերի մրցույթ, ավելացել են նաև մարզերի բուհերը, Գյումրու մանկավարժական համալսարան, Լոռու պետական համալսարան, Գավառի համալսարան, որոնք ևս ավելացել են, նրանց նաև ավելացել են ազգային փոքրամասնությունների ջոկատը։ Պարանի ձգման մրցությանը մասնակցում են նաև թունիքցիները, կարևոր մասնակցությունն է և շփումը, ասում են նրանք։ Չէ, հաղթեցինք, պարտվեցինք, բայց դա կարևոր չի, մեր տրամադրության վրա չի ազդում, մեկ ամենք մարտական ենք տրամադրված։ Մրցումներից դուրս ամենասպասվածը հանդիպումներն են պետական, քաղաքական, հասարակական գործիչների հետ։ Սերյան Օհանյանի դեպօրինաչափ համարեց հատկապես պաշտպանության նախարարի այցելությունը բազեականներին, նկատելով, որ հենց պաշտպանության նախարարն է ղեկավարում ամենամեծ երիտասարդական կազմակերպությունը հայոց բանակը։ Երևի թե տղաներից շատերը ծառայել են բանակում և մնացածն էլ, ովքեր չեն ծառայել, պատրաստվում են այս հավաքներից ոգևորված, ոգեշնչված, ոգեկոչված, սրանից հետո իրենց ծառայությունը շարունակել հայկական բանակում։ Այդ առումով ես ուզում եմ ողջունել և կարևորել ընդհանուր առմամբ երիտասարդական բոլոր միջոցառումները, որոնք որ ուղղված են մեր երկրի ապագային։ Նախարարին հարցերը շատ էին սկսած Արցախի անկախության ճանաչումից մինչև ազգային բանակի ձևավորում ու երիտասարդ աղջիկների զինծառայության իսրայելական փորձի փոխարում։ Մեր երկրի պաշտպանական գերատեսչության ղեկավարը նշեց, որ Հայաստանի զինված ուժերում առկա բոլոր տիպի խնդիրներին ամենօրյա ուշադրություն է դարձվում, ոչ միայն առաջին գծում, այլև ռազմավարական բոլոր ուղղություններով։ Կիրականացնենք զսպիչ քայլեր, եթե Հայաստանի նկատմամբ ոտնձգություններ լինեն, շեշտեց նախարարը, ավելացնելով, որ ռազմական ճանապարհով Արցախյան հարցն արդեն մեկ անգամ լուծվել է և այժմ դիվանագիտական քայլեր են պետք ամրագրելու այդ ամենը։ Եթե ուժով դու հաստատագրում ես քո ներկայությունը, քո ուժը, ստեղծում ես պայմաններ, որպեսզի քո վրա որևիցե մի ռազմական ոտնձգություն չլինի, ապա արվեստով, մշակույթով, քաղաքակիր կերպով ստեղծում ես պայմաններ, որպեսզի քեզանից ընդմիշտ, մեկ անգամ եւ ընդմիշտ հեռու մնան։ Տա Աստված, որ մեզ մեր ուժերի չափով այնքան փորձություններ, որ մենք մեր զգոնությունը երբևիցե չկորցնենք, որովհետեւ զգոնությունը կորցրած փորձություններով չանցած ժողովուրդները մեծ ապագա չունեն։ Իդեպ հայության ապագային ուղղված ջանքերը բնութագրելիս պաշտպանության նախարարը մեջբերում է ֆիզիկայի բանաձևը։ Ըստ Սերյան Օհանյանի, այդ ջանքերը պետք է ուղիղ համեմատական լինեն մեր հարևան երկրների տարածքներին և հակադարձ համեմատական մեր երկրի տարածքին։ Հատուկ հորդոր էլ նախարարն ուներ երիտասարդ բազեականներին. Ամուսնացեք և շատ երեխաներ ունեցեք։ Լուսինե Մկրտչյան, Հակոբ Սարգսյան, առաջին լրատվական։ Լոնդոնի օլիմպիական խաղերի ավարտից հետո հայ մարզասերների ուշադրությունը կրկին կենտրոնանում է ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականի վրա։ Հայ ֆուտբոլիստները շատ շուտով կսկսեն պայքարը 2014 թվականի աշխարհի առաջնության ընտրական մրցաշարում։ Վաղը մեր ընտրանին Վազգեն Սարգսյանի անվան հարաբերական ստադիոնում ընկերական հանդիպում կանցկացնի Բելարուսի հավաքականի հետ։ Դա կլինի վերջին քննությունը Մալթայի հետ ընտրական հանդիպումից առաջ։
Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչ Վարդան Մինասյանի տրամադրության տակ են հրավեր ստացած բոլոր լեգիոնականները։ Սակայն կադրային խնդիրները պահպանվում են։ Վնասվածքի պատճառով բացակայում է դարպասապակ Գևոր Կասպարովը։ Վերջերս ապակինված Էդգար Մանուչարյանը նոր է սկսել մարզվել։ Լավ մարզավիճակում չեն և հավաքական չեն հրավիրվել կենտրոնական պաշտպաններ Ռոբերտ Արզումանյանը և Վարազդատ Հարոյանը։ Իսկ Նորայր Մամեդովն առայժմ չի կարողանում նորամուտը նշել մեր հավաքականում, քանի որ չի լուծել անձնագրային խնդիրները։ Փոխարենը հիանալի մարզավիճակում են Հայաստանի հավաքականի հարձակման գծի խաղացողները։ Հենրիխ Մխիթարյանն ու Յուրա Մովսիսյանը համապատասխանաբար Ուկրաինայի և Ռուսաստանի առաջնությունների լավագույն ռմբարկուներն են։ Կրասնոդարի Կուբանում իրեն հիանալի է զգում Մարկոսը։ Վերջերս նրա ակուբակիցներն են դարձել Արաս Օզբիլիսը և Դավիթ Մանոյանը։ Կարևոր հանգամանք է նաև, որ Մոսկվայի Դինամոյի մեկնարկային կազմում վերջին մի քանի հանդիպումներին անցկացրեց Ռոման Բերեզովսկին։ Դրագրողների հետ հանդիպման ժամանակ Վարդան Մինասյանը նշեց, որ հավաքական չի հրավիրվել Բելարուսում հանդես եկող Անդրեյ Խաչատուրյանն է, քանի որ նա հենակետային կիսապաշտպան է, իսկ այդ դիրքում մենք խաղացողների պակաս չունենք։ Փոխարենը Խաչատուրյանը հրավեր է ստացել Բելարուսի հավաքականից, որի հետ ժամանել է Երևան։ Վաղը հայազգի ֆուտբոլիստը կարող է դաշտ դուրս գալ Հայաստանի հավաքականի դեմ։ Ինքը նման է Բուլղարիային, թե իր համարյա, թե խաղաոճով և թե սենց ասեմ մակարդակով մի քիչ ավել, մի քիչ պակաս, ու շատ հարմար է այդ ցակիցը մեզ համար, այն առումով, որ կնմանեցնենք Բուլղարիայի խաղին։ Ինչ վերաբերում է մարտավարությունը կոնկրետ այս խաղի ընտրված, աշխատելու ենք հնարավորինս շատ նաև կազմը մոտիկ լինի այն խաղին, որը կլինի Մայթայի խաղին։ Չնայած պրոբլեմները շատ են, ունենք վնասվածներ, ունենք ֆուտբոլիստներ, որոնք լավ մարզավիճակում չեն և չեն հրավիրվել։ Այսքանը, դուք դիտում եք առաջինի գլխավոր թողարկումը։ Ես ձեզ հրաժեշտ չեմ տալիս, քիչ ավելի ուշ մենք կհանդիպենք հարցազրույցի տաղավարում։